Բարև ձեզ։ Հավանաբար ձեզ մեջ Շադեր Արցախյան պատերազմի ժամանակ ծանոթացաք ազատամարտիկ երգիչ Արթուր Խաչենցին։ Հատկապես իր քինի լից երգը պատերազմի ամենաթեժ օրերուն ողողեց համացանցը, բարձրացնելով մարդական ոգին պատերազմի դաշտին վրա և ներշնչելով հույս Սփյուռքի ամբողջ տարածքին։ Արթուր Խաչենցը հատրուցեն է։ Կոնսերվատուարի 4-րդ կուրսի ուսանողը մասնակցած է նաև ապրիլյան պատերազմին։ Արցախյան վերջին պատերազմը երբ սկսավ, անգկտնվեր Երևան։ Եվ վարգյան միսկ չմտածելով, առաջին օրեն հասավ ռազմաճակատ, ուսաբարգովմը, որը լեցուցած էր այն, ինչ որ գրծած էր դունեն վերցնել։ Շատ ուրախ ենք, որ այսօրվա մեր հյուրն է ասկային երգիչ հերուստանախակիցի մասնագից, երգահան և ազատամարտիկ Արթուր Խաչենցը։ Ես ոչ անտունեմ, ոչ քաղաքի, ունեմ հանգրվան, ունեմ Ինչպես եք? Բարև ձեզ, լավ, նորմալ, երկրի պես, դուք ինչպես եք? Շատ լավ, շատ ուրախ ենք, որ մեզի միացաք այսօր, Արթուր, ինչպես որ ասի, այդ քինիլից երգը գարձես ամբողջ աշխարհը ցնցեց, մանավանդ այդ թեժ օրերուն պատերազմի մեջ, ուրեմն ձեզի համար առաջին օրեն պատերազմի մեկնիլը ինչ տեսակ նշանակություն ուներ, ինչու համար ասենք ձեզի համար նույնիսկ մտածել չդվավ? Ես ինքս Հադրութից եմ, ծնվել եմ այնտեղ ու երբ որ արդեն լուրը առավ, որ հրետանակոծում են իմ հարազատ գյուղը, հարազատ քաղաքը և կողքի բնակավայրերը, կամ վիրավորներ, կամ զոհեր, ես առաջին բանը, որ պետք է անեի, դա մեկնելն էր Արցախ, որովհետև տարհանել էին ընտանիքիս անդամներին, մայրիկիս ու քույրիկներիս և մնացած անդամներին, տատիկ պապիկներին, բոլորին, ծեր մարդկանց տարհանել էին անտառ, ավելի խոր, որպեսզի հրետանակոծության, ռմբակոծության արդյունքում վնաս չկրեին։ Եվ նպատակս այն էր, որ նախ եւ առաջ գնալ այնտեղ տրանսպորտ փորձեր գտնել, որպեսզի ծնողներիս, տատիկ պապիկներին եւ մեծ մարդկանց ուղարկել դեպի Հայաստանի կողմ ավելի մաքսիմալ ապահով համեմատաբար վայր։ Ու քանիզի եղբայրս էլ զինվորական է, ծառայում է բանակում, ես կողքին կանգնեի ու եղբորս հորս հետ ծառայեի, պաշտպանեի, փորձեի անել հնարավոր օգտակար որևիցե մի բան։ Ես հերոսություն չեմ արել, ես արել եմ իմ պարտքը, ես այնտեղ եմ ծնվել, այնտեղ եմ մեծացել, այնտեղից եմ ամեն ինչ ստացել, սնուցվել, զորացել ու ես այնտեղից եմ կամ այն մարդը, ով որ կամ ու հիմա էլ ահավոր շատ եմ կարոտում ու իրականում իմ համար ահավոր դժվար է ապրելը, որովհետև մտքերով, ամեն ինչով ես այնտեղ եմ ու թեպետ ես մեղավոր չեմ ինձ համարում, որովհետև փորձել եմ ամեն հնարավոր բան անել, որպեսզի պահեմ, պաշտպանեմ հայրենիքը ու ներկա պահին առավել ևս ինձ համար ավելի ցավալի է, բացի նրանից, որ իմ հայրենիքը գտնում է թշնամու տիրապետության տակ, այլ օրեր առաջ նաև լուր առավ, որ իմ հարազատ մարդկանց երեզմանաքարերն են անգամ օգտագործում Հադրութի Շուշի ճանապարհ կառուցելու համար։ Այդ պարագայում ես գոնե ասում եմ, երևի զոհված օրեխորս ու անունը կրում եմ, ավելի լավ է թուրքերը երեզմանաքարը ջարդած լինեն, քան որպես ճանապարհի սյուն օգտագործեն կամ ճանապարհի օգտագործելիք ինչ-որ մի բան։ Ցավալի է, որովհետև օրեցոր միայն ու միայն վատ լորեր ենք առնում։ Վաղ թե ուշ Ադրբեջանն էլ ու
Թուրքիանել ու ինչպես նաև մեր երկրի թուրք եւ ազերբայջանցի ղեկավարները ովքեր վաճառեցին մեր զինվորին, վաճառեցին մեր հողը, հայրենիքը ու մեզ, վաղ թե ուշ պետք է դատաստանի առաջ կանգնեն, նեմեսիս կլինի, թե մեր առաջ պատասխան պահքու պահանջ լինի, սա երբեք չի մոռացվելու, չի մարտվելու, որովհետեւ մեր կորցրած ուղակի զոհված տղաներ չեն, մեր կորցրած ուղակի հայրենիք չի, մեր կորցրած ուղակի սրբություն չի, մեր կորցրածը ամեն ինչ է, որը ուղակի բարերով չես կարող վերագրել։ Այո, Արթուր, դուք ռազմաճակատի վրա էիք, երբ ուրեմն ականատես եղաք եւ վկայեցիք, թե ինչպես ընթացավ պատերազմը եւ ինչու հասանք այդ ավարտին, ո՞ւմ է կարծիք ունիք տալիք այդ մասին։ Կգարձեիք, որ այս պատերազմը մենք կրնայինք հաղթել, եթե որոշ սխալներ չլային։ Առաջին իսկ օրը ոգևորված մեկնել եմ Արցախ, նույնն են առաջի արդին ձեր կպատասխանեմ, բայց ցավոք տեսնելով, որ մարդկանց խոճապի մեջ են գցում եւ մարդկանց խապում են, մարդկանց տագնապի մեջ են գցում, ասում են, որ ամեն ինչ վաճառված է, մենք կպարտվենք, ոչ մեկ չկա, մեզ կամավորներից ասում են, բանակը չի կռում, բանակը փախտում, դուք ինչ եք մնացել, բայց իրականում բանակի շատ ու շատ սպաներ թողնելով զինվորությանը առաջնագծում դուրս էին եկել, ու ամբողջ պատերազմի ժամանակ մեզ ծանր հրետանիներով չկալով օգնության, մեզ հրետանիներով ու ծանր զինտեխնիկաներով օգնության չկալով ընդամենը թողելով, որ հրազենային պատերազմ վարենք ու պատերազմ վարենք վարձկանների դեմ, պատերազմ վարենք ուժեղ աշխատող հրետանու, թուրքական հրետանու դեմ, հատուկ ճոկատային թուրքերի դեմ, աշխատելով նույն անօթաչու սարքերի դեմ, բայց մենք մինչև վերջել մնացել ենք ու փորձել ենք որևիցե մի հատ եղանակ պահել, անգամ պատերազմից հետո մեր պահված երկու գյուղը Հադրութից, չգիտես ինչպես գերիներով հանդրեց, ովքեր եկել էին մեզ հերթափոխել էին, տվյալ տղաների հետ հանձնեցին, ու մինչ օրս տղաներին որպես ռազմագերի ետ չեն վերադարձնում, քանի որ մեզ զգուշացրել են, եթե մնաք այս տարածքում, դուք ձեր օրիստ եք համարվելու, որովհետև այս տարածքները արդեն ձերը չեն, բայց մենք պատերազմի ժամանակ կարողացել ենք գոնե պահել այդ լեռնաշղթան երկու գյուղերով, որտեղ գտնվում էր Արցախի ու Հայաստանի առասարակ ամենաբարձր կետը, որտեղ գտնվում է Սրբավայ դիզափայտ լեռը։ Նման հիասթափություններ եղել է, մենք գիտենք, որ շանսերը շատ քիչ են, բայց հույսը ոչ թե վերջինը մեռում, այլ մեր հույսը ու մեր հավատը երբեք չի մեռել, ու մենք հավատում ենք, որ Աստված մեր հետ է, մեր արդարը պայքարի մեջ ենք, մենք պահում ենք մեր տունն ու հայրենիքը, մեր ամեն ինչը, մերը, կարևորը մերը, մենք ուրիշից ոչ մի բան չենք խլում, ոչ էլ ուզում ենք, փորձում ենք ինչ-որ բան խլենք, մենք պարզապես փորձում ենք պահել այն, ինչ որ մեզ է պատկանում, ու մեզ է պատկանում իրականում, ու չգիտեմ, թե քանի տարվա ընթացքում չեմ ուզենա, որ իմ որդու կյանքի գնով, իմ թոռների կյանքի գնով, եթե պետք լինի նոր պատերազմ, ապա Աստծուն կխնդրեմ գոնե իմ կյանքի գնով, որպեսզի այս մսաղացի բերան չտամ իմ երեխեքին, իմ թոռներին կամ ինձանից հետո եկող սերուներին, այս կռիվ, այս պայքարը հավերժե, քանի ինչպես տեսնում եք, քանի կան նման թշնամիներ, քանի կան նման թշնամիներ երկրի ներսում եւ թե երկրից դուրս։ Այո։ Իսկ ես վերջին իրադարձություններով մասին եթե խոսենք, երեք կոնե Սյունիքի մարզի մուտքը, ուրեմն ադրբեջանցի թշնամիներուն կողմեն լսեցինք, ինչ որ ասենք փորձեր եւ այլն գկադարեն Սյունիքի սահմանը, եւ անթին երգիրը կպատրաստվի նոր նախագահական ընտրություններով եւ այլն, դուք ինչպես կտեսնեք հերանգարը այս բոլորին։ Ես հերանգար չեմ տեսնում, որովհետեւ նախ եւ առաջ այսպեսի մի բան կասեմ, մենք արցախցիներս, որ տուն ու տեղ չունենք, մինչ օրս էլ մեր գրանցումը գտնվում է այդ կորցրված տարածքներում, ու մենք չենք կարող մասնակցել փաստով, որովհետև գրանցված չենք Հայաստանում ու Արցախում որևիցե միտեղ, նախ եւ առաջ պետք է, եթե նպատակը այդ մարդկանց գրանցել ինչ-որ միտեղ, բայց այդ մարդկանց անգամ տներով չեն ապահովել, այդ մարդկանց որևիցե մի բանով չեն ապահովել, ու մեր ազգը շուտ մոռացավ իրականում այս պատերազմի մասին, ես մեր ազգը ասում եմ առաջին հերթին ի նկատի ունենալով Հայաստանում գտնվող հայերին, որովհետև Սփյուռքում ունեմ բազում տեղեր, բազում երկրներում, բազում պետություններում, քաղաքներում ընկերներ, ովքեր ասում են Սփյուռքում, ու ոչ թե ասում են, այլ իրենց գործով, անհանգստությամբ, Սփյուռքից օգնելով,
գալով անգամ Հայաստան, գալով իմ հետ գնալով անգամ Արցախ, իրավիճակը անձեն իրենց աչքով տեսնելով, ոչ թե զուտ մենակ իմ պատմություններով, նրանք տեսան ու ես վստահել եմ համոզված ու իրանք էլ լավ գիտեն, որ Սփյուռքի հայությունը ավելի շատ է հանգստացած Արցախի թե Հայաստանի հարցով, քան թե Հայաստանում գտնվող շատերը, որովհետև ովքեր սահմանագծային չեն, ովքեր ուղակի Երևանում են ապրում կամ չգիտեմ փափուկ տեղեր են գտնվում, իրենք պահի լրջությունը ու խստությունը ինձ սրությունը իմ կարծիքով չեն գիտակցում, որովհետև շարունակում են ապրել բնականոն կյանքով։ Եթե հիմա դուրս գա Երևան, դուք չեք նկատի, որ մենք մի քանի ամիս առաջ պատերազմ ենք ունեցել ու առավել եւս մեզ պարտեցրել են, առավել եւս մեզ վաճառել են, առավել եւս մեզ տարել են դեպի պարտություն, առավել եւս մենք մեզ ստիպել են, որ մենք մեր հողի մեջ կորցնենք եւ մեզ, եւ մեր հողը, եւ մեր հայրենիքը, ու մարդիկ կարծես թե մոռացած ամեն բան շարունակում են ապրել այն պարագայում, երբ որ կամ բազում զոհված ընտանիքի ընտանիքներ, կան անապահով այդ ընտանիքները շարքերում շատ ու շատ, կան անտուն մնացած բազում հայեր Արցախից, Արցախի տարբեր տարածաշրջաններից, եւ ոչ մեկի սիրտը դրա համար չի ցավում, բացի հատուկ մի քանի կազմակերպությունների, միությունների, որոնք ովքեր թե ինքնուրույն թե հատուկ կազմակերպում են որևիցե մի քանի նախագծեր, որպեսզի որևիցե մի բան ձեռնարկեն դեպի լավը տանող։ Չգիտեմ, շատ խառն են իրականում, ես հուսադրող, ես չեմ ուզում անգամ այս ամենից հետո, որ ես ներկադրությամբ հադրութում չեմ, հայրենիքում չեմ եւ Երևանում էլ էլի հյուր եմ, չեմ ուզում թողեմ Հայաստանը, չեմ ուզում հիասթափված կամ չգիտեմ կոտրված թողնել ու գնալ հայրենիքիս, գալ Սփյուռք, որովհետեւ գիտեմ այդտեղ հնարավորությունները շատ են, բայց ինչքան էլ հեշտ ենք այդքանով էլ դժվար է նորից ինչ-որ մի բան սկսել, բայց այսքան տեղակորցնելուց, այսքան մարտական ընկերներ կորցնելուց հետո ես ամենակիչը պետք է ստոր ունենք դավադի ու դավաճան պետք է լինեմ, որպեսզի թողնեմ այս տղաների արյունը եւ այո թողնեմ այս հողը ու փորձեմ օտար օտար հողերում, օտար կղզիներում գտնել իմ խաղաղությունը, թեպետ ես հիմա այստեղ էլ Հայաստանում էլ չեմ գտնում իմ խաղաղությունը, գնում եմ Արցախ, էլի չեմ գտնում, որովհետեւ փակուղու մեջ ենք, Արցախ չեն թողե, որ խաղաղ լինենք, չգիտենք անորոշը, չգիտենք վաղը չէ, այսօր Արցախի ճակատագիրը ինչ է որոշվելու, միջև անգամ 25 թիվը այդ ռուսների հետ պայմանավորվածությունը խաղապա, ընկեր ունեմ, ով որ հայր սուրբ է եւ դադիվանքում է բանտարկության, այսպես ասած գերության վիճակով եկեղեցական ծառայություն է տանում, մյուս թևի վրա եղբայրս է առաջնագծում դիրքապահում ու չունենալով նորմալ խրամա, չունենալով նորմալ զինտեխնիկա, չունենալով նորմալ սպառազինություն, անգամ պատերազմից հետո մեր ազգը չի ուշքի գալի ու մնում է ուղակի Նժդեհյան, ես ոչ անկուսակցական եմ, նախ եւ առաջ ասեմ, կապ չունի որ դաշնակցական երկի է երկում, որտեղ պաշտում եմ Նեմեսիս օպերացիան, սիրում եմ, պատմում եմ, իմ համար ամենավեհագույն ֆիդայական Քայլեր process-ներից ամենափայլուններից է ու անկուսակցական լինելով, հայ առաքելական եկեղեցուն հավատարիմ լինելով, ես ցեղակրոն եմ, ես նժդեհական եմ ինձ համարում ու շատ հաճախ էլի բախվում եմ նժդեհի ասած խոսքերին, ցավն այն է հայ ժողովուրդ, որ հայն իր պատմությունից այդպես էլ ոչինչ չսովորեց, փոխարեն ինչ որ բաներ քավենք, սովորենք, ուշքի գանք, պայքարենք, ավելի հստակ, ավելի հստատուն անձնական շահեր առաջ չտանենք, կուսակցական, չգիտեմ, ինչ որ նմանատիպ կեղտոտ շահեր առաջ չտանենք, էլի պարակված վիճակով ամեն մարդ իր փորի, ախորժակի, ուտելիքի մասին է մտածում, իր ամրության մասին է մտածում, այն պարագայում, երբ որ ունենք բազում զոհված ընտանիքներ անապավ, ունենք ոտ ու ձեռ, առողջություն, ամեն ինչ տուն, հայրենիք, ամեն ինչ կորցրած հայություն, իսկ շատերն ուղղակի արդեն իսկ աչք են փակել ու շատ շուտ մոռացել են այն պարագայում, երբ որ դա իմ ցավը չէ, քո ցավը չէ միայն, սա բոլորի ցավն է ու մենք բոլորս ենք որթեր գրել այս ցավը, մեր այսպես ասեմ մեր ճակատագրից չէ, մեր կարելի ասել էշ խելքից է, մեր ուրիշ այլ պետությունների, ուրիշ ազգերի հավատալու չվստահելով մեր ինքնուրույն, մեր միասնական ուժին,
չդնելով հենքը կոնկրետ մեր վրա ու թողնելով, որ մենք ազգի ներսից պառակտենք ու հասնենք այսօրվան, դա մեր մեղքն է, ուրիշներին պետք չի վիրավորել, դա մեր մեղքն է, որ ընտրել ենք նման իշխանության, դա մեր մեղքն է, որ տանում ենք մեզ դեպի նոր, ամեն օր դեպի պառակտում, այլ ոչ թե փորձում ենք շիվը շիվի վրա դնել, օրեցօր ոչ թե ոտքի կանգնել այս տապալված վիճակից, այլ տանել ու տանել ու անվերջ այսպես կործանումը։ Հիմա չգիտենք Սյունիքի ճակատագիրը ինչ ա լինելու, Սևանի կողմից ինչ ա լինելու, թողենք այն ադրբեջանցի զինվորները իրենց համար զբոսնելով, անհայտ ծագումով, սենց իրենց քմահաճուկներով գծված քարտեզներով կգան, կասեն, սա էլ ձերը չի, դուք պետք է գնաք այստեղից, ու հիմա իրոք բախվել ենք նրան, որ սակավություն ունենք թվաքանակի հետ, ու էլի կամավորներ են Արցախից, անգամ այստեղից, Արցախից, տարբեր տեղերից կամավորագրում են, որպեսզի գնան Սյունիքում սահման պահեն, որ թուրքը, որ գոնե առաջ գա, իմանա, որ այնտեղ մարդ կա, հայ կա, որ դեռ հսկում է, այս գիծը պահում է, որովհետև մեր ղեկավարները, չգիտեմ, եթե զուտ տարվենք ընտրությունով, նախ կարող է ինչ-որ հատուկ բաներ կազմակերպեն, որ համար մեկ դրվի, սահմանում ինչ-որ իրադարձություն լինի, ինչ-որ որպեսզի ընտրությունները հետաձգվեն, դա քաղաքականությունը, բանբարոյականությունը, որը իրոք միմիայն վնասում է մեր ազգին։ Ես ծնված օրվանից չեմ տեսել որևիցե մի հատ լավ բան քաղաքականության մեջ, որը մեզ չի տարել դեպի պարտություն։ Ես չեմ մեղադրում ոչ միայն այս 30 տարին, այլ ցեղասպանությունից հետո մենք իրավունք չունենք այսքան թունալանու, այսքան պառակվելու, այսքան տարանջատվելու ու մեր ազգին, մեր հայրենիքին գցելու այս օրը։ Մենք շատ ենք հեռացել մեր հայրենիքից, մենք շատ ենք հեռացել մեր Աստծոյ, մեր հավատքից։ Երևի այս ամինին չէ պատիժ է, որ ուշքի գանք, բայց ցավոք չեն են դա հասկանում ուղղակի։ Ցանկամ տեսնել զիմքի լիգա աշխարհ որից, եթե հասկանանք կոնե սպիրքի մեջ այդ մեկը և գծավինք ցեզի հետ ալ, այսինք պատերազմեն ի վեր ամեն օր ցեզի հետ էինք, հիմա պատերազմեն ետ առավել ևս թափ ստացավ մեր աշխատանքները, որպեսի մեր գրծածին չափ հասնինք այդ ընտանիքներուն։ Արդյոք մենք այդքան երկար խոսեցանք քաղաքականության մասին, ծեր ասպարեզի մասին երբեք չխոսեցանք, ուրեմն պետք է ասել, որ հրաշալի ձայն ունիք, բայց կուզենք քիչնալ այդ քինիլից երկը, որ պատերազմի ժամանակ դաշտին վրա երգեցիք, ինչպես ասենք այդ վարգյանը ստեղծվեցավ, եթե գրնակ մեզի հետ բաժնել։ Իհարկե գիշերները ընդհանրապես չէի քնում, երկեի պահում ու ցերեկը մի քանի ժամ քնելով փորձում էի հանգստանալ։ Տղաներից մեկը սկսեց լացել, արտասվել ու սկսեց իրեն վատ բառեր ասել, վիրավորել ինքն իրեն, ասեցի ինչ ես այդպես ասում, ասեց ես շատ վատ եղբայր եմ, որովհետև առաջնագծում իմ երկու եղբայրների դիակներն եմ թողել ու չեմ կարողացել հետս անել, ես հիմա չեմ կարողանա ծնողներիս կամ իրենց ընտանիքների երեխաները աչքերի մեջ նայել, բայց ես գոնե ուզում եմ ապրեմ, գնամ իմ երեխայի թուշը պաչեմ, գոնե ասեմ հերդ սաղա, ու ես ուզում եմ, ես խոստանում եմ ասում, որ այդ եղբորս ընտանիքներին էլ տիրություն կանեմ, միայն թե ողջ մնա, ու ինքը իրան բանը մեղադրում էր, որ եղբայրները չկան, ինքը կա, ոնց է ողջ մնացել, հետ պիտի նահանջի եւալ ու չէր կարողանում իր ուղեղի մեջ տեղավորվել, ու մյուսը ասում էր ես իմ աներձակին եմ կործել, մեկ ասում էր ես իմ կնոջ պապային եմ կործել, ու այսպես լաց տխրություն, որ ասես միանգամից մթնոլորտը փակեց, ու ես չգիտեի ինչ անեի, արդեն իսկ երկու մանկության ընկեր կործած, ովքեր իմ հարազատ եղբորպես իմ կյանքի ընկերներն են եղել, ու ասես տղեկ, խնդրում եմ, եկեք չլացենք, լացելու ժամանակը կգա պատերազմից հետո, մենք դեռ ժամանակ ունենանք լացելու, մենք դեռ կենթանի կմնանք, հիմա մենք իրավունք ունենք թուլաթափ լինելու, կոտրվելու, ես ով եմ, ես էլ ձերպես հասարակ մարդ եմ, մահկանացու, ուղղակի իմ առավելությունը այն է, որ հիմա քարտեզ չունենալով հանդերձ ես այս ձորերում եմ ապրել, հարերում եմ ապրել, գիտեմ տեղանքը, ու մեկ էլ որ երկի չեմ, կարամ ես ձեր համար երկեմ, փորձեմ ձեր մարտական ոգին մի քիչ բարձրացնեմ, որ չլացենք, եկեք լացելու փոխարեն խնդրում եմ միասին երկենք, այնպիսի երգ երգեմ, որ բոլորս իմանան, գինիլից գիտեք, ու գնացինք, սկսեցինք գինիլից ամենասկզբից միջև վերջ երգել, այնքան սենց զգացի երգի ընթացքում տող արտող, որ տղաների տրամադրությունը բարձրանում է, տղաները սենց մի քիչ սթափվեցին,
ու տղաներին ասի ոչինչ, մի հատ վիդեո անեմ, որ հուշ մնա, չգիտեմ, դրանից հետո ով մեռած ով սաղ, միգուցե ես էլ սաղ չմնամ, բայց գոնե ունենանք, այդ ժամանակ էլ մենք ինտերնետ չունենք, ես որ նկարեցի 2-3 օր հետո, երբ որ հետախուզական վաշտի մոտ գնացի ինտերնետ ունեին, ես այնտեղից գցեցի Instagram ու չէի սպասում նման արձագանքի, չէի սպասում, որ ամբողջ փյուրքը իմ տեսանյունից հասկանա ու տոկունանա բոլորը կմոտիվանան ու չէի պատկերացնի, որ անգամ առաջնագծի մյուս հատվածում ինտերնետ ունեցող ինչ-որ մի հատ զինվոր կտեսնի ու էլի կմոտիվանա։ Ես այդ պահին նման կողքից տղաների համար եմ երգել։ Շունթալատին դարին հողը, լուրը տարա պորիկ մորը, կեց է հայոց կամավորը, գինիլից, հանգել ջան գինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, կեց է դաշնակ կամավորը, գինիլից, հանգել ջան գինիլից, լից, լից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ. Հայրս մայրս ինչ ծնեցին, երագույնով պատատեցին, հայոց ազգին նվիրեցին, գինիլից, հնգել ջան գինիլից, խմողաց անուշ, անուշ, խմողաց անուշ, խմողաց անուշ, անուշ, թող հազար անուշ. Առաջին բանը ինչ որ եկա մտքիս, ասի ինչ խենթ, ինչ աննորմալ ազգ ենք մենք, կոտորվում ենք, մեռնում ենք, բայց երգում ենք, տնտում ենք, ցեղասպանության Նեմեսիս ենք հիշում, ասում ենք շուն Թալյատին գցինք հողը, բայց թուրքեր արդեն Ջաբրայելը կընտրած մոտիկանում են Հադրութին, ինչի վրա ենք ուրախանում, ու վրա ենք հույսներս դրել, մենակ Աստված, ու այսպես հետո հասկացա ու ասեցի, որ ինտերնետ ունենամ, պետքա տեղադրեմ ու ինձ հետևող իմ ընկերներին, բարեկամներին պետք է իմացնել տան, որ ես դեռ կենթանի եմ, թուրքերը թող շատ չուրախանան, ես դեռ ողջ եմ ու ես միայն ձեր ընկերներուն չէ, Արթուր ջան, ամբողջ սպիրկինալ ուրախացուցիկ ա ձեր երկովից, կամես գյանքով լեցուն, գյանքով լեցուն, եւ ինչ լավ է, որ երկի չեղած է, չէի պատկերացնում, ես չէի պատկերացնում, ես անգամ որ ուզենամ այդ օրվա պես երգեմ, ինձ թվում ա ես չեմ կարողանա, որովհետեւ այդ բայ ուզմունքը, այդ ապրումները, այդ պատերազմը, այդ թախից, այդ ես ինքս իմ առաջ պայման դրած, որ տղաներին պետքա թևաթափ չթողեմ լինեն, պետքա մոտիվացիա տամ, պետքա գնանք ու իրանց ես հավատացնեմ, որ տղեկ լավ անինելու, եկեք չլացենք։ Ու փաստորեն ես չթողեցի, որ սփյուռքում էլ չլացեմ, չթողեցի, որ Հայաստանում, Արցախում ու սահմանում անգամ հավատամ, որ մենք հաղթում ենք, իրականում մենք հաղթել ենք, որովհետև պարտվել են նրանք, ովքեր մեզ տարել են դեպի պարտության, պարտվել են թուղթ ու թանաք ծորագրողները, պարտվել են քաղաքականության դաշտում, մարտի դաշտում զինվորը այս պատերազմի ընթացքում երբեք չի պարտվել, որովհետև մենք զոհասեղանին դրել ենք մեր անձնական կյանքը, որը մեր համար թանկ է, բայց հայրենիքի պաշտպանությունը մեր կյանքից ավելի թանկ է, հավատացած եղեք, ես սա ուղղակի զուտ խոսքեր չեմ ասում, բազում տղաներ, ովքեր պարկած են հիմա Եռաբլուրում, իրենց պապական գերեզմանոցներում, Արցախի երեխայական գերեզմանոցում, վստահ եղեք, եթե ուզում եք դուք հաղթող բանակ տեսեք, ոչ թե ինձ լսեք կամ գինիլից լսեք, ես ոչ մեկ եմ, ես ոգենթանի եմ մնացել ու իմ ուսերին մեծ պարտականություն կա դեռ պայքարել, արժանի լինել իմ ընկերներին, իմ նահատակված ընկերներին, եթե ուզում եք հաղթող բանակ տեսնել, գնացեք Եռաբլուր, գնացեք Արցախ, գնացեք Սահման, գնացեք եղբայրական գերեզմանոցներ ու տեսեք, որ տղաները նվիրաբերել են իրենց ամենաթանկը, իրենց ընտանիքների կյանքը, իրենց ընտանիքների մայրերի աչքերը ճանապարհին սառած թողնելով, տղաները խենթ էին, տղաները գնացին խենթության, երիտասարդ էին, կյանք չտեսած, բայց բոլորին համարձակությունը ներել է գիտակցված տանել դեպի մահ, իմանալով ինչ է սպասում իրենց ու անմահանալ, ու ոչ թե զոհվել, այլ նահատակվել հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն մեր ազգային փրկության։ Այո։ Դրա համար մենք իրավունք ունենք գլուխներս կախելու, սփյուռքում լինի, Հայաստանում լինի, այն մարդիկ, ովքեր պայքարել են որևիցի մի ձև, անգամ որևէ մի հատ փոքր լումա ուղարկելով Հայաստան, հավատալով, որ դա տեղի հասնելու, հավատացեք, դուք պայքարի մեջ եք եղել ու դուք ձեր մոտ ստացվելը դուք երբեք չեք պարտվել։ Մենք հաղթել ենք ու մենք հաղթելու ենք, քանի կանք, քանի մեր երակների մեջ հայկական արյուն է հոսում։ Այո, շատ ճիշտ։ Շատ շնորհակալ ենք Արթուր, մենք կրնանք շարունակել մեր զրույցը, բայց այսօրվա համար պիտի թավարարվենք։
Մենք միան գրնանք ասել շարունակեցեք ձեր այս սուրբ աշխատանքը լա ճաշտի վրա, լա երկի ասպարեզի մեջ, մենք կհետևինք ձեր բոլոր երկերուն մանավանդ Համո Սահյանի բանաստեղծություններով, այդ երկերը հրաշալի գադարումներ են։ Հաջողություն կմաղթենք նաև ձեր կոնսերվատուարի պետական քնություններում մեջ և գհուսանք, որ այս բոլորեն հաղթական դուրս կգանք։ Շատ մերսի, շատ կսիրենք քեզի։ Ձեզ նույնպես։ Օքեյ։ Փոխադարձաբար ուժեղ եղեք, շնորհակալ եմ շատ։ Մերսի։ Մի լույս կմարի 5-րդ հարկում, կմտնեն մի պա աչքերը քո ջինջ, մի լույս կմարի 5-րդ հարկում, կմտնեն մի պա աչքերը քո ջինջ, բայց ավքերն էլի հարավ կչվեն, մանուկներն էլի գխաղան բակում, կանաչներն էլի սողով կթրչվեն, ծաղիկներն էլի կշնչեն մարքում, կանաչներն էլի սողով կթրչվեն, ծաղիկներն էլի կշնչեն մարքում, կվարվի լույսը 5-րդ հարկում, կժտան նորից աչքերը քո ջինջ, իմ պահով ոչինչ չի փոխվի կյանքում, աշխարում ոչինչ, իմ մահով ոչինչ չի փոխվի կյանքում, և չի պակասի աշխարում ոչինչ. Ձեզ. Հայաստանի արդահերթ խորհրդարանական ընտրությունները գշարունակեն մնալ մեր ուշադրության կետրոնը, որովհետև այսօր բոլորս մտահոգ ենք հայրենիքի աբակայով, որովհետև մեր ունեցած փորձառությունը մեզի գտելաթրե չհավատալ մեզի խոստացված ու բարդատրված չագերդյալ աբակային, այլ պետք է ունենալ վճռորոշ խոսք, ազատ կամք ու ազգային գիտակցություն գերդելու մեր պատկերացուցած աբական, ազատ, անգախ ու քերիշխան Հայաստանի ու Արցախի պետության։ Այսօր որքան անհրաժեշտ է հայրենիքի մեջ ազգային թիմակիցի դեր, հայրենիքի շահերը ամեն նկատառումները վերթասող իշխանություններ ձևավորելը, նույնքան եւ առավելի կարեւոր է քիդագից ու արտնամիտ հասարակություն ունենալը, որբեսի ճշգրիտ ընդրություն կատարելով երկրին ղեկը հանձնվի արժանավորին։ Բարեփախտաբար նախանդրական ցուցակները մասամբ հույս կներշնչեն։ Դրված լալով, որ որոշ թաշինքներ կամ ուժեր իրենց ցանգերում մեջ ներառած են ինչպես արագան, նույնպես իգական սերի բազմաթիվ տեխնադուներ, ինչպես փորձարու, նույնպես երիտասարդ նպատակադենչ գործիչներ, որոնք պատրաստ են այսօր իրենց մասնակիտական ամբողջ ներուժը ծառայեցնել ի սպաս հայրենիքին։ 2021-ի խորհրդանական ընտրություններու տեխնադուներու շարքին է նաև Օքսֆորդ համալսարանեն և Ժնևի մարդասիրական իրավունքի և մարդու իրավունքներու ակադեմիայեն Մակիստրոսի աստիճաններով վգայյալ թիվանակիտության և միջազգային իրավունքի մասնակետ Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Գրբեյանի թուստրը Ասպրամ Գրբեյանը, որ այսօրվան մեր լուրերեն անդին հաղորդման հյուրն է։
Parevas pram, շնորհակալություն, որ ընդունեցիր լալ այսօրվան մեր հաղորդումի հյուրը, ես անշուշտ առաջին հերթին պիտի հարցնեմ թերևս բոլորին հարցուցած հարցումը, թե այսօր Ասպրամ Գրբեյանը ինչու որոշեց լալ խորհրդանական ընտրություններու տեխնաձու եւ գիտենք որ նաեւ այս գծով տուն ունեցած էր որոշ գեցված կամ արդահայտություն, երբ ընկերային հաղորդակցության ցանցերու վրա գրած էր, որ ցանկից ամենափարթ եւ պատասխանատու ամենապատասխանատու որոշումը արած էր։ Ողջունում եմ ձեզ, սիրելի Լորիկ, շատ շնորհակալ եմ այս հրավերի համար եւ հնարավորության համար շփվելու եւ հաղորդակից լինելու Սփյուռքի ձեր գաղթօջախի հետ։ Ինձ համար ճիշտ նշեցիք, շատ պատասխանատու եւ շատ դժվար որոշում էր քաղաքական կյանքով ապրելու որոշումը եւ քաղաքականությամբ զբաղվելու որոշումը, ու դժվարությունը կայանում էր նրանում, որ հստակ գիտակցում եմ պատասխանատու պահը եւ պատասխանատվության չափաբաժինը։ Մեր պետականությունը եւ պետությունը հիմա ծայրահեղ, դժվար եւ ճակատագրական փուլում է գտնվում։ Մենք հիմա այստեղ Հայաստանում պայքարում ենք հայկական պետականության պահպանման համար։ Մենք հունիսի 20-ին պետք է քվեարկենք հայկական պետականության պահպանման գոյության համար եւ շատ ծայրագույն վճռական փուլ է սա մեզ համար։ Կամ մենք կունենանք պետականություն հունիսի 21-ին, կամ այդ պետականությունը անհայտ ժամանակով կկորցնենք։ Ես լիահույս եմ, որ Հայաստանում բնակվող հայերը, ովքեր ընտրական իրավունք ունեն եւ մասնակցելու են այս ընտրություններին, ամենայն պատասխանատվությամբ կվերաբերվեն այս ընտրություններին ու իրենց քվեն հանուն Հայաստանի եւ հանուն հայկական պետականության կուղորթեն։ Ասպրամ, անոնք, որոնք քեզի ծանոթ են, գիտեն, որ թուն երբեք չես եղած հերու հասարակական ցանկեն եւ միշտ քեզի համար հայրենիքի շահերը ամեն բանը վեր եղած են։ Թուն, որպես ազգային հերոսի թուստր, այս ընդրություններուն կմասնակցիս Հայաստան Թաշինքի որպես տեխնաձու, նախ բիդուզեմ խոսիս այդ մասին, ինչու համար հոնես այդ ընդրացուցակին վրա ես, եւ երկրորդ քու կարծիքովդ ժողովուրդին ինչպես պետք է ուղղորդել, որպեսզի այդ ճիշտ ընդրությունը կատարեն։ Եթե այս զրույցը ունենայինք ոչ եթերային, մեկ ամիս առաջ, պատասխանս շատ հստակ կլիներ, որ քաղաքականությամբ չեմ պատկերացնում իմ մասնակցությունը այս գործընթացներին։ Հայաստանում ամեն օրը վճռորոշ եւ ճակատագրական է։ Մենք ամեն օր կորուստներ ենք ունենում։ Հետևաբար, երբ ճիշտ 3 շաբաթ առաջ, երբ հայ հեղափոխական դաշնակցությունից ստացա առաջարկ քաղաքական գործընթացներին միանալու եւ ակտիվ քաղաքականությամբ զբաղվելու, ինձ համար շատ կրկին պիտի կրկնվեմ, դժվար պատասխանատու եւ ճակատագրական որոշում կայացրի շատ կարճ ժամանակահատվածում։ Պատասխանս մեկն էր, որովհետև եւ դրական էր, որովհետև որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ հայրս նվիրյալ դաշնակցական է եղել, բացառիկ նվիրում գաղափարին եւ հայկականությանը, Հայաստանին ու հայրենիքին, ինքն իր կյանքով եւ իր գործով է ապացուցել այդ գերնվիրումը իր ազգին եւ իր ժողովրդին։ Ուստի սա կարծես ժառանգական գաղափարախոսական գործի շարունակություն դարձավ ինձ համար։ Մի բան, որին անմնացորդ հավատացել է հայրս, դա եւ իր համար բացարձակ արժեք է, դա հայրենիքն է։ Անմնացորդ նվիրում հայրենիքին, անմնացորդ նվիրում իր ժողովրդին ու իր գաղափարախոսությանը, դաշնակցական ազգային գաղափարախոսությանը։
ուստի չպետք է որևէ մեկը որևէ մեկի համար այս որոշումս զարմանալի լիներ, որ հենց դաշնակցության հետ փոխադարձ վստահությամբ, փոխադարձ գաղափարական արժեքների վրա հիմնված վստահությամբ պիտի ստեղծվեր մեր համագործակցությունը և քաղաքական դաշտում։ Շատ կարևոր, շատ կարևոր այս շրջափուլում վստահելի գործընկերների հետ, գաղափարական ընկերների հետ, հայկականության նկատմամբ, ազգայինի նկատմամբ, բացառիկ նվիրում ունեցող մարդկանց հետ է, որ պիտի կարողանանք մեր պետականությունը փրկել ու ես միշտ ասում եմ, մենք հիմա այն փուլում ենք, որ արդեն պետականություն ստեղծելու հույսն ենք փրկում, վերստին ստեղծելու, կառուցելու հույսն ենք հիմա փրկում, որովհետև շատ բան կորցրինք, պարզապես բարերով չես կարող բնութագրել այն հսկա կորուստը, որը ունեցավ հայկական պետականությունը վերջին տարիներին։ Մյուս հարցը, որը վերաբերվում էր մարդկանց և մարդկանց մտայնությանն ու աշխարհայացքին, ընկալումներին, հայրենիքի և առհասարակ պետականությանը, շատ իրականությունը շատ տխրեցնող է, չեմ կարող թաքցնել։ Մենք ականատես եղանք մի, ինչպես այս կապիտուլյացիոն իշխանություններն են, այսինքն բնորոշում մեր հայրենիքը, ցավալիորեն իրենք հենց այդպիսին էլ դարձրին նաև իրենց ահաբեկչական տեղեկատվական մեթոդներով և արշավներով, իրենք նաև հասարակության միտքը դարձրին դժգույն ու դժբախտ։ Եվ չեմ կարող մեղադրել մարդկանց, ովքեր հանցավոր թիրախավորման զոհը դարձան, ովքեր թիրախավորվեցին և չունենալով գիտելիքը կամ գործիքակազմը հակազդելու այդ տեղեկատվական ահաբեկչությանը, պարզապես զոհի կարգավիճակում հայտնվեցին։ Եվ հիմա հասարակության մի զգալի հատված մոլորեցրել են և իրենց բոլոր հանցավոր արարքները, իրենց բոլոր հանցավոր պարտությունները փորձում են փաթաթել ու պարտադրել հայ ժողովրդին։ Սա է այն իրականությունը, որ մենք այսօր ունենք։ Մենք պայքարում ենք մեր ժողովրդի փրկության, պետականության փրկության համար, մենք մեզ և ես ինձ անձամբ պատասխանատու եմ համարում իմ գիտելիքը այդ տեսակ տեղեկատվական ահաբեկչության դեմ պայքարելու գործիքակազմը մարդկանց փոխանցելու։ Սա ամենակարևոր գործերից մեկն է, որ մենք այս քարոզարշավի ընթացքում փորձում ենք իրականացնել, այդ ծայրահեղ ատելության մթնոլորտը, որը ստեղծվեց ներկայիս կապիտուլյանտ կառավարության ձեռամբ, ամեն բան արեցին, որպեսզի հայ մարդու թշնամի դարձնեն։ Մենք փորձում ենք մարդկանց թմբիրից արթնացնել, հիշեցնել իրենց այն պարզ ճշմարտությունը, որ հայ մարդուն թշնամի չի կարող լինել։ Հայը հային թշնամի չէ, հայը հային պետք է ապավեն լինի և միայն միասնականությամբ և միասնական նպատակով, որը պիտի լինի հայկական պետականությունը, կկարողանանք հաղթահարել այս մարտահրավերը։ Ասպրամ, թերևս շատերը չենք գիտեր, որ թուն արդեն ունի որոշ փորձառություն, դարիներու փորձառություն pedagogan գարուցներու մեջ։ Եղած ես պաշտպանության նախարարության աշխատագից, եղած ես Սպուշկի անձնագադարի Կրասնյակի աշխատագից, բացակայեմ բոլորիս ցանոթ Արցախի պատերազմի այս վերջին իրավիճակեն իդ քթուն ներգայացուցիր հրաժարականդ։ Ես դուզեմ խոսիս այդ մասին։ Ինչ պատասխանատվությունը սկացիր։ Առհասարակ կարևորում եմ պատասխանատվությունը, առհասարակ հանրային ծառայության և մյուս բոլոր ոլորտներում։
ինչու որոշեցի հրաժարվել զբաղեցրած ես պաշտոնից, շատ պարզ է, այլ տարբերակ չէր կարող լինել. Ես միացա հանձնակատարի գրասենյակին օգոստոսին 2020 թվականին, և իմ հանձնակատարի գրասենյակին միանալը համընկավ պատերազմի և այն ճգնաժամային իրավիճակի հետ, որը Հայաստանում կար այդ ժամանակ. Որպես մեկը, ով փորձառություն է ունեցել և աշխատել է պաշտպանության նախարարությունում, նախագահի աշխատակազմինքից, հանրային կապերի և տեղեկատվության բողակում, մարդ, ով տեղյակ է և գիտի ինչպես է պետական համակարգը աշխատում, այսինքն ինձ համար ամենաառաջին օրերից պատերազմի արդեն պարզ էր, որ պետությունը որպես համակարգ պատրաստ չէր պատերազմին, պատրաստ չէր ոչ այն պատճառով, որ երբեք պատրաստ չի եղել, այլ պատրաստ չէր, որովհետև այդ պահին պետության ղեկին, պետական համակարգերի կառավարմամբ զբաղվող անձիկ իրենց տեղերում չէին և իրենց գործը չէին կատարել։ Սա շատ հստակ էր, և ես բաղդատում եմ իրավիճակը 2016-ի հետ, քարորյա պատերազմի հետ, երբ մենք թե տեղեկատվական դաշտում, թե ռազմի դաշտում փայլուն արդյունքներ գրանցեցինք։ Այո, եղան նվիրական զոհողություններ, կորուստներ, նահատակություններ, բայց այն իրավիճակը և այն համակարգային պատրաստվածությունը, որ մենք ունեինք 2016-ին, ցավոք մենք չունեինք 2020-ին։ Ես ինձ համար, ինչպես բոլոր հայերի համար, թե Հայաստանում, թե Սփյուռքում, և ես երբ Հայաստան եմ ասում, նկատի ունեմ նաև Արցախը, շատ ծանր և շատ շոկային էր նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումը։ Դա ես համարում եմ իմ կյանքի ամենադժբախտ, ամենացավալի օրերից մեկը։ Այն ապրումները, որ մենք ունեցանք, բոլոր հայերը, աշխարհասփյուռ հայերը, որ ունեցան այդ օրը, պարզապես բարերով չես կարող բացատրել։ Մենք այդ օրը մեկ ստորագրությամբ կորցրինք հայրենիք, արժանապատվություն, ինքնության ողնաշարը, ես այդպես եմ բնութագրում, հայ ազգի, հայ ժողովրդի ինքնության ողնաշարը կոտրվեց, որովհետև Արցախը քաղաքականություն չէ, Արցախը մեր ինքնությունն է, ու բնական էր իմ արձագանքը, ես հենց նույն պահին պահանջեցի Հայաստանի և Արցախի իշխանությունների հրաժարականը, փաստաթուղթը, որը ստորագրվել էր, հայտարարությունը անվանեցի դավաճանագիր, որովհետև հենց այդպիսին էլ կա, և այդ հայտարարությունից հետո հաջորդ քայլը բնականաբար իմ հրաժարականը պետք է լիներ, որը շատ պարզ էր, երբ սկզբունքային անհամատեղելիություն կա և պատկերացումների հստակ անհամատեղելիություն կա, բախում կա, դու չես կարող պարզապես շարունակել աշխատել այդ մթնոլորտում։ Այսօր մենք կգտնվինք նոր խորհրդարանի ձևավորման շեմին, և կան տեխնաձուներ կեզ նման, որ ունին, ինչպես նշեցի, նաև շատ լավ գիտելիքներ, մասնակիտական կազմավորում, և գրնան մեծ նպաստ ունենալ մեր նոր, ասեմ, պետականության ձևավորման մեջ։ Այս բարակային Ասպրամ Գրբեյանը իր փորձառությամբ, իր գիտելիքներով ինչ նպաստ պիտի ունենա հայրենիքին, և ինչ ծրագիրներ կան մտքիդ մեջ իրականացնելիք։ Շատ հետաքրքրական է, որ
թիմը, որը հավաքվել է հայկական, այսինքն հայկական նախագիծ ենք անվանում մենք ընկերներով սա, որովհետև իրապես հայկական նախագիծ է, հայկական նախագիծ, ինչպես արդարացիորեն դուք նշեցիք, ազգային հիմքի եւ ազգային գաղափարների հիման վրա նոր պետականություն, հայկական նախագիծ պիտի իրականացնենք, նախագիծ, որին մաս պիտի կազմեն բոլորը Հայաստանում եւ Սփյուռքում, նախագիծ, որտեղ իրենց ներդրումը պիտի ունենան բոլոր հայերը, այդ ներդրումը պիտի լինի շատ գործուն ներդրում, նախագիծ, որը պիտի լինի գիտելիքահեն, որը պիտի լինի ազգայինի, նորարարի եւ ստեղծարարի համադրություն։ Մենք ուզում ենք ստեղծել պետականություն, որը յուրաքանչյուր հայի հայկականության երազի իր մարմնավորումը պիտի լինի, որտեղ յուրաքանչյուր հայ ոչ միայն իր, նաև իր երեխաների ապագան պիտի տեսնի։ Եվ սա, սրանք պարզապես ոգևորիչ խոսքեր չեն, սա ենթադրում է տաժանակիր աշխատանք, մեծ նվիրում, եւ անմնացորդ սեր առհայրենիք։ Մենք հավատում ենք Հայաստանի ապագային, այդ ապագան միայն ուժեղ եւ միայն հզոր ու գիտելիքահեն ապագա պիտի լինի, եւ առիթը օգտագործելով ուզում եմ իմ բոլոր սփյուռքահայ հասակակիցներին եւ ոչ միայն, բոլոր նրանց, ովքեր սփյուռքում են այս պահին, բայց վստահ եմ, որ մեզպես մտահոգ եւ անհանգիստ են Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններով։ Ես ուզում եմ, որ իրենք իրենց երազներն ու իրենց նպատակները Հայաստանի հետ կապեն։ Ես ուզում եմ, որ իրենք Հայաստանում տեսնեն իրենց ապագան ու իրենց ընտանիքների ապագան։ Ես ուզում եմ իրենց հետ միասին մենք ստեղծենք այն Հայաստանը, որը ապահով եւ ստեղծարար հարթակ կդառնա բոլոր հայերի համար։ Եվ ինչ պիտի անենք սրա համար։ Պիտի միավորվենք, պիտի մեր ունեցած գիտելիքը անմնացորդ ծառայեցնենք հայրենիքին ու Հայաստանին։ Շատ դժվարություններ են լինելու այս ճանապարհին, որովհետև ինչպես արդեն նշեցի, մենք հիմա նոր պետականության ստեղծման հույսի փրկման աշխատանքներն ենք, որ իրականացնում ենք, բայց հավատը եւ համարձակությունը առայն, որ այս պետականությունը իրականություն պիտի դառնա, ամենամեծ ոգևորիչ եւ առաջ մղող ուժն է։ Ասպրամ, շնորհակալություն պիտի հայտնեմ այսօրվան այս մեր հարցազրույցին համար, մեր այս առիթին համար, եւ ինչպես քիչ առաջ նշեցիր, դա աստված որ իսկապես կարենանք ձևավորել ազգային ստեղծարար, նորարար, կարծեմ այդպես էր, չէ՞, բանացեւումը, պետականություն, որպեսի իսկապես մենք կարենանք ունենալ մեր պատկերացուցած ապական։ Շնորհակալություն, Ասպրամ։ Ես եմ շնորհակալ։ Այո, միասին պիտի ստեղծենք մեր ուժեղ Հայաստանը։ Շնորհակալություն, հարգելի ակնթիռներ, այսքան այսօրվան համար, մինչ նոր հանդիպում, ցտեսություն։